կա մի օր, որ ես չափսոսամ իմ կյանքը, որ կորցրեցի։ Ես ինձ ու իմ հարազատների համար նման ապագա չէի պատկերացնում։ Հովո։ Բարև մարետացա, Հովոն տաննա։ Հա, ռադիոն բարձր միացրել նկարում է, բարձացի վերև, չի լսի։ Ես հասկանում եմ ինչ ես ասում, բայց բոքսը իմը չի, ես ես եմ սիրում։ Մախո, ուժով արձերվուծելու ժամանակներն անցել են, հիմա 90-ականները չեն։ Աշխատի նենց ապրես, որ ամեն օր քեզ հայելու մեջ նայելուս չզզվես քեզանից։ Լսի, որ չես ուզում ես համբալի վիճակի մեջ ընկնես, հենց հիմա դրիսի ծարա։ Մարդ մնա, ինչ իրավիճակում էլ որ հայտնվես, դա է ամենակարևորը։ Գտեք դրան սարին ու հերթով վերացրեք։ Ռաֆը որտեղ է Հովոն? Ռեստորանում, Անահիտի հետ։ Արագ, հենց հիմա դուրս հանեք հետևի մուտքից։ Տեղի ունեցած միջադեպը հարցեր առաջացրել, հարկավորը հանդիպել, քննարկել։ Ոստիկանությանը հաջողվել է պարզել, որ բարոնի թաղման ժամանակ տեղի ունեցած պայթյունը կայոթի ձեռքի գործն է։ Ես պայից սկսած բոլորդ մոռանում եք մանրու մեծ պրոբլեմների մասին։ Ոչ ոք, ոչ մի քայլ չպետք է անի առանց իմ դաբրոն ստանալու։